Ողջույն 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանը։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ, Արմեն։ Շնորհակալ եմ ձեզ ընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի բացման ժամանակ նշել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը արդեն ունեն ավելի քան հսկիչ փաթեթ խաղաղության պայմանագրի համար։ Մենք առաջարկում ենք համաձայնագրի 13 գումարած 3 դրույթները դնել սեղանին, ստորագրել հիմա որպես խաղաղության պայմանագիր եւ անցնել հետագա հարցերի քննարկմանը։ Ինչ արդյունք կունենա այս առաջարկը, արդյոք Բաքուն կհամաձայնվի թե ոչ։ Կարծում եմ, թե 3 արդեն Ադրբեջանի հարգործնախարարությունը ասել է, որ դա ընդունելի մոտեցում չի։ Այո, բայց այսօր Կրկին առաջարկը հնչել է։ Ում կողմից։ Հայ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Ում կարելի է ասել, Նիկոլ Փաշինյանը անտեսել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը եւ շարունակում է պնդել իրան։ Բայց Ադրբեջանն էր ավելի վաղ այդ պահանջով հանդես գալիս, առաջարկում էր, որ մի քանի կետերի շուրջ համաձայնության գան։ Ինչ որ մի նման փաստաթուղթ Դալիևին հիմա հարկավոր է, որովհետև Հայաստանում դրա վրա քիչ ուշադրություն դարձրեցին, բայց հունիսին հրապարակվեց փաստահավաք խմբի զեկույցը, 7 իրավապաշտպան կազմակերպություն եւ 1 ԶԼՄ 8 կազմակերպություններ։ Համատեղ ուսումնասիրություն արեցին անցյալ տարի սեպտեմբերին Արցախի վրա հարձակման դեպքերը եւ եկան եզրակացության ամփոփիչ իրենց զեկույցի հատվածում, որ արքա գոյություն ունեցող ապացույցները վկայում են, որ տեղի ունեցել մարդկության դեմ հանցագործության հատկանիշով հանցագործություն։ 7-րդ հոդվածը միջազգային քրեական կոնվենցիայի մարդկության դեմ հանցագործություններ, մի շարք, այսպես հանցակազմի նկարագրություն ունի շարք դեպքերի, երբ որ բռնի տեղահանում է, էթնիկ զտում է եւ այլն, մտնում է այդ ամբողջի մեջ եւ ըստ էության կոչով դիմեցին եվրոպական պետություններին գործադրել կոնվենցիան Ադրբեջանի ղեկավարության նկատմամբ։ Նման նաև այսպես սիգնալ եկավ մասնագիտական հանրույթից եւ ցեղասպանության հարցերով, հա, մասնագետների 700-ից ավել համագումարը ընդունեց Բանաձև Արցախում ցեղասպանության վերաբերյալ, որովհետեւ մարդկության դեմ հանցագործությունը որակավորվում է եւ որպես ցեղասպանություն, այլ ճիշտ հակառակ։ Եվ նույնպես սա աղազանգ է բոլոր նրանց համար, ովքեր որ իրականացրել են Արցախի դեմ այդ ստոր ծրագիրը, շարնակում են իրականացնել, սպասարկում են, աջակցում են, փորձում են, այսպես ասած, ամրագրել արդյունքները, քաղաքական ինչ-որ բան դարձնեն, նոր իրողություն դարձնեն, այդ բոլոր մարդկանց համար դա վատ աղազանգեր են։ Ու այդ մարդիկ, գիտեք, Հայաստանում էլ կան, որոնք որ այդ դրոշակովման են գալի, որ արկաորը, այսպես ասած, ամրագրել հայերի բռնի տեղահանումը, էթնիկ զտումը Արցախում եւ փորձել այսպիսով, հա, նոր էջ բացել հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերություններում, այսինքն ցեղասպանության շարունակությամբ, հա, շարժվել առաջ։ Նման պայմաններում իհարկե կորպ 29-ի անցկացումը եւ այս ֆոնը իրար հետ հակասության մեջ են գտնում, այլի ու տեսնում ենք, որ խնդիր ունի ինչ որ կերպ իմիջը բարելավել այդ իր այցելությունը Ռիմ, ինչել որ միջև կոպ 29-ը պետք է ինչ որ պայմանագիր խաղաղության պայմանագիր սկզբան այդ քսի պայման հավանաբար եղել է։ Երևի անցյալ տարվանից սկսած այսինքն ինչ որ պարտավորություններ Ադրբեջանը բանավոր երևի իր վրա վերցրել է, որ կկարգավորի հարցը։ Եվ տեսնում ենք, որ այլը տեղից չի շարժվում։ Իմ գնահատմամբ Փաշինյանը պարտավոր էր ինչ-որ մի
աջակցություն Իլհամ Ալիևի նման իրավիճակում ցուցաբերել, դրա համար խորքային պատճառներ կան։ Ըստիս եւ նա որքան կարողացավ արեց, եւ ինքը հիմա այսպես հնչեցնում է ամենտեղ, որ այսքանը կարամանեմ արեցի, հիմա եթե դուք ուզում եք ստորագրեք, գնանք առաջ, էլի։ Դա ես դիտարկում եմ այդ այսպես կոչված նոյեմբերի 9-ի, հա, դավադրության կողմերի շրջանակում իրենց ներքին հարաբերությունները Ալիև, Պուտին, Փաշինյան, թիկունքում Էրդողան, բնականաբար ինչ որ միտեղ Հերունիտանյախ ու պահկված, այդ մարդկանց շրջանակի մեջ իրենց միջև գոյություն ունեցող բազմաթիվ պայմանավորվածությունների շրջանակում Փաշինյանը փորձեց, այսպես ասած, ֆիքսել այսքանը, որ ինքը կարող է իր կարողությունների մեջ է անել։ Եթե համաձայն եք, պայմանավորվածություն կա, երբ Ռուսաստանը դժգոհ արտահայտություններ է անում, սաբոտաժի է, ասում է Հայաստանը գնում, չի կատարում իր պայմանավորվածությունները։ Դե Ռուսաստանն է շատ խորամանկ պետություն է եւ շատ խորամանկ արտաքին քաղաքականություն ունի։ Արմինե, ես ունեմ համոզմունք, տեսեք, մարդկանց մեծամասնության համար տեղի է ունեցել պատերազմը, որից հետո կնքվել է նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը։ Բոլոր փաստերը վերլուծելով, ես եւ իմ ընկերները մենք եկանք եզրակացության, որ սկզբից եղել է պայմանավորվածություն նոյեմբերի 9-ի դրույթների շուրջ։ Հետո տեղի ունեցավ պատերազմը։ Այսինքն, հերթականությունը, ինչպես մենք ենք նայում եւ ինչպես ենթադրենք հանրությանն է հասանելի, տարբեր է, բայց միջև այսօր վեճ կա, չէ՞, որ Շուշին կարող է լինել նաեւ Հայաստանի, Արցախինը կարող է լինել, այսինքն արցախցիները դեռևս այնտեղ լինեին, եթե համաձայնվեն հետևիճում։ Դե Ռուսաստանն ասում է, որ մենք ասում ենք շուտ, եթե կանգնեցնեք պատերազմը, կարող է նաեւ Շուշիում արցախցիները մնան, բայց այդպես չեղավ։ Դա վերաբերվում է այն հանգամանքին, որ մեր համոզմամբ, երբ որ Փաշինյանը եւ իր թիմը գնում էին Վլադիմիր Պուտինի հետ համաձայնեցման, համաձայնության, որ Արցախը տալիս են ռուսական հսկողության տակ, ոչ թե միջազգային զորքերի, ոչ թե Մինսկի անվտանգության, դե դա, տեսեք, նորից մենք հետ են գալիս իմ ինչից ես սկսեցի։ Եթե դուք այսպես փաստերի շարքով եք նայում, պատերազմ, հետո նոյեմբերի 9-ը, իրենք ասեցին ալտերնատիվ չկար դրա համար եւ այլն, էլի, բայց բազմաթիվ փաստեր կան, որոնք որ մենք վերլուծեցինք, վերլուծում ենք եւ քննարկել ենք մասամբ ձեզ հետ, որոնք հիմք են տալիս մտածել, որ չէ, սկզբից պայմանավորվածությունն է եղել, հետո պատերազմը, եւ որպեսզի ձեզ մոտ հարցեր չլինեն, հենց պատերազմ ինչի համար էր հարկավոր, հատկերացրեք նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը առանց պատերազմի։ Կարար լիներ։ Դե բայց Ռուսաստանը ինչ չէ, կարար լիներ։ Դե իհարկե չէր կարող։ Չէր կարող։ Այսինքն պատերազմը հարկավոր էր, որպեսզի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության շարադրված այդ բովանդակությունը, երբ որ մարդիկ հարցնեն սախի է այսպես, ասեն, որովհետև եղել է պատերազմ։ Դե այո, բայց հիմա ռուս սահմանապահներն այնտեղ չեն, խաղապահները։ Եվ ինչ, արդեն մյուս հարցն է, բայց հիմա տեսեք, այդ հարցերի շարքի մեջ միշտ պետքա չէ փորձել տրամաբանական ինչ որ մի կետից կառուցել գնահատական, որտեվ եթե դու գնահատում եք պարզապես պաշտոնական անձնց խոսքերը, հայտարարությունները, դուք սահմանափակված եք լինում այն, այսպես ասած, հարցի շրջանակով, ինչպես իրենք ի սկզբանե ձեզ համար այդ հարցադրումով դաշտ ստեղծում են, էլի, իրենց հայտարարությամբ։ Իսկ ինչի են իրենք այդ որոշումները ընդունում, ինչի են իրենք այդ քաղաքականությունը իրականացնում, սովորաբար մնում է, չէ, մարդկանց համար անտեսանելի, եւ վերլուծության, քաղաքական վերլուծության խնդիրը ինչից է անհրաժեշտություն, չես կարա քաղաքականություն կառուցես, եթե գնահատական չունես, ինչի հետ գործ ունես։ Մենք գործ ունենք մեր կարծիքով այդ դրության հետ, երբ որ ձևավորվել է դավադրություն Արցախի դեմ, որովհետև Արցախի նկատմամբ հսկողությունը Ռուսաստանին հանձնել, դա դավադրություն է ըստիս։ Իրականացվել է դա, իրականացվել է պատերազմի
ճանապարով, հա, որ բիզի հանրային, այսպես ասած, հակադրումը դրանով կասեցվի, փաստի առաջ կանգնի այս ժողովուրդը, այս այ է։ Եվ հետո առաջացավ մյուս խնդիրը, որ միջազգային հանրությանը ինչպես փաստի առաջ կանգնացնել եւ հարկադրել, որ այդ իրողության հետ համակերպվեն։ Սա մի այլ պատմություն դարձավ։ Եվ այդ ամենի մեջ մենք այսօր եկանք, հասանք այս գետին, երբ որ միջազգային տիրույթում հասունանում է, այսպես ասած, հետադարձ ալիք այդ դավադրության մասնակիցների նկատմամբ, այդ թվում Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Եվ այստեղ տեսնում ենք, որ ինչպես փրկվել, ինչպես պատասխանատվությունից մաքրել Ալիևին։ Հարկավոր է Հայաստան հետ ինչ-որ մի բան ստորագրել, հարկավոր է ինչ-որ մի արդյունք ցույց տալ, եւ ահա այսպես դա ուզում է նաեւ Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ օրինակ այսօր Նիկոլ Փաշինյանը ասել է, տեսեք, եթե ինքը մի փախ, եթե դուք համաձայն եք այդ գնահատականի հետ համաձայնվել, որ ինքը դավադրության մեջ է Պուտինի եւ Ալիևի հետ եղել ի սկզբանե, ապա դրամաբանորեն հիմա ինքը պիտի ցանկանա այն, ինչը որ այդ խմբակը, խմբակային շահը իրենց թելադրում է։ Բայց հիմա խաղաղության պայմանագրի մասին է խոսվում, եւ նա ասում է, որ ես կարծում եմ, որ 13 հոդվածից կարող է խաղաղության պայմանագիրը։ Ինքը հենց դա է ասում։ 13 հոդվածից նույնիսկ չի կարա ավտոմեքենայի ինստրուկցիա լինի, ինչպես վարել ենթադրեն Volkswagen ID.6, այսքան գիրք ասում։ Այս պայմանագիրը ուզում նաև Փաշինյանը կնքել, որովհետև ասում է, երբեք որևէ տեղ չի եղել որևէ պայմանագիր, որ հասցեագրի ու լուծի բոլոր հարցերը։ Չկա նման պայմանագիր։ Եթե մենք նույնիսկ քննենք 20.50 հոդվածով, ելի լինելու են հոդվածներ, որոնք տվյալ պայմանագրում մնալու են չլուծված։ Չկան երկրներ, որոնց հարաբերությունները կարգավորվում են մեկ պայմանագրով։ Այդ դեպքում ինչու են։ Ինչ գիտի էլի Փաշինյանը, որտեղից գիտի, որ չկան, ով է իրան ասել, Արարատ Միրզոյանը։ Որտեղից էլի այդ։ Արդեն են ապահովագրում է, որ նույնիսկ այդ ժամանակ։ Չէ, ուզում եմ ասեմ, Նիկոլ Փաշինյանը ինքը մասնագետ է, հեղինակավոր, ինչ որ իր կարծիքը։ Իր վերլուծություններն են։ Իր սեփական վեր, ինքը չգիտի։ Եկեք այսպես ասենք, Նիկոլ Փաշինյանը տեղյակ չի։ Ինչպես են կնքվում խաղաղության պայմանագրեր, քանի հոդված պիտի պարունակեն։ Եվ իրեն թվում է, կամ ինքը դիտավորալ ձեզ ասում է, որ 13 հոդվածը հերիք է։ Ես ձեզ ասեմ, այդ մոտեցումով 3 հոդվածն էլ է հերիք, էլի։ Հիմա Փաշինյանը խոսում է այն մասին, որ ուղիղ երկխոսությունը բավականին արդյունավետ է, եւ օրինակ է բերում, օրինակ սահմանի հետ կապված, սահմանազատման գործընթացի հետ կապված պայմանավորվածությունները, ասում է, հայ-ադրբեջանական հարաբերություններն էլ ուղիղ երկխոսությամբ կարող են ընթանալ, նույնիսկ հրավիրեց Ալիևին, որ սահմանին գա եւ այդ խաղաղության պայմանագրի հետ կապված քննարկումներ լինեն։ Ինչ կա օրինակ այդ ոլորտում դրական։ Ինչն է արդյունավետ, ինչու է ուզում ունենալ երկխոսություն ունենալ, օրինակ այսօր, օրինակ ԿՊ պայմանագրի քարտուղարը նշում էր, որ եթե կողմեր են լինում, միջնորդներ են լինում, իրեն շահն են հետապնդում, բայց եթե մենք ուղիղ երկխոսության ենք գնում, սա ավելի արդյունավետ է։ Այդ դեպքում այլ կողմերի շահը չի հետապնդում։ Ոչ։ Ինչ է Հայաստանը։ Չէ։ Իսկ Ադրբեջանը եւ Հայաստանը բացարձակապես ղեկավարությունն է Հայաստանի, Հայաստանի շահերն է։ Քիչ առաջ մենք խոսում ենք, եւ ես ունեմ, իմ ընկերներ ունեն համոզմունք, որ հենց ամենակարևոր ռազմավարական քայլը, որը որ միակ քայլը, որը որ մեր կյանքի վրա ունեցել է ազդեցություն, բացասական մեծ ազդեցություն, որտեղ մեծ հաշվով 18 թվականից ինչ, այսպես այլ ոլորտներում ինչ որ առաջընթաց կամ բան, ու փորձում են կողքը դնել, ասել պետական ծառայություններն են ինչ որ բարելավել կամ բան, բայց էությամբ, եթե այսպես գնահատենք, ամենախոշոր իրադարձությունը դա Արցախյան հարցներ, 20 թվականի պատերազմը, պաշտպանության բանակի եւ Հայաստանի զինված ուժերի պարտությունը, դիվանագիտական պարտությունը, քաղաքական պարտությունը, ռազմական պարտությունը, բոլոր տեսակի պարտությունները, չէ՞։ Եվ մեծ հարցական հայ ժողովրդի մոտ ինչի՞ էսպես եղավ։ Մենք այդ հարցին ունենք պատասխան, մեր վերլուծությունը, ինչպես ասեցի, մեզ ասում է, որովհետև այդպես ի սկզբանե որոշեցին։ Այո, հիմա ուղիղ իսկ իսկ եթե այդպես որոշեցին, դա ում շահն է։ Ում շահն է սպասարկում։ Ոչ միայն Ռուսաստանի։ Ինչով է շահել, օրինակ ինչ շահ ունի։ Ադրբեջան ուներ խնդիր։ Ինչ ժամանակ գոնե խաղապահներ ունեն։ Տեսեք, ամենակարճ ճանապարհը
2000 առնվազն 4 թվականից ի վեր Ադրբեջանի համար եղել է ճանաչել։ Եթե չասենք 92 թվականից, 1992 թվականը Ադրբեջանը կարար ճանաչեր Արցախում հանրաքվե անցկացնելու իրավունքը եւ առհասարակ պատերազմ չեր լինի, չէ՞։ Մարդիկ կգնային, կվիարկեն, կորոշեն իրենց կարգավիճակը։ Ադրբեջանը գնաց ճանապարով մերժել ինքնորոշման իրավունքը, էթնիկ զտում իրականացնել, չէ՞։ Այդ ճանապարով ինքը եկավ, հասավ այսօրվա կետին, իրականացրեց իր ցանկությունը։ Իմաստն է, ուղիղ է, երկխոսությունը արդյունավետ է։ Ում համար։ Հայաստանի համար, Նիկոլ Փաշինյանը այդպես է նա։ Ինչ արդյունք է ստացել Հայաստանը երկխոսության ժամանակ։ 242 կիլոմետր տարածք օկուպացվել է երկխոսության ժամանակ։ Չէ՞։ Երկխոսություն կար այդ ժամանակ, պատերազմից դե հետո էր։ Արդեն այդ երկխոսության դարաշրջանն էր, չէ՞։ Նշաձողի շացնելու, այսինքն ինքնորոշման, ազատ ինքնորոշման իրավունքից հրաժարվելու, այդ աջակցելու այդ իրավունքին, մերժելու, կարելի է ասել, ժամանակահատվածում որևէ հաջողություն ես չեմ տեսնում։ Քարոշչությունը, որ այդ չափարը, որը որ դրել են կերանցում, դա պետական սահմանն է, դա պետական սահման չի, կարծեմ թե քննարկել ենք այդ հարցը, պետական սահմանը կազմակերպվում է, իրականացվում է պետական սահմանի մասին պայմանագրի հիման վրա։ Դելիմիտացիայի գործընթացը իրականացնում են ոչ թե երկու տարբեր հանձնաժողովներ ամեն մի պետության, այլ մի հանձնաժողով երկկողմանի, այսինքն ստեղ էլ նոր արարություն, որը որ Նիկոլ Փաշինյանը որպես մասնագետ, միգուցե ինքը գիտի, մենք բոլորս չգիտենք այդ որն է, այսպես ասած, այդ մեթոդաբանությունը, որով իրենք շարժվում են Ալիևի հետ։ Եվ առհասարակ ասել եմ դրա մասին, նորից կրկնեմ, կանոնակարգը դելիմիտացիայի դա հավելված է խաղաղության պայմանագրի։ Ոչ թե առանձին ինքնուրույն ինչ որ փաստաթուղթ, տվյալ դեպքում հակամարտության մեջ գտնվող պետությունների համար։ Եվ բնականաբար ներկայացնել հավելվածը իբրև հավելվածի շուրջ համաձայնությունը, փորձել տպավորություն ստեղծել, որ դա միջազգային պայմանագիրը, դա մի խոսքով։ Բայց ինչու ենք մենք համաձայնվում այդ ուղիղ երկխոսությանը, որը երկար ժամանակ է դեպ Բաքուն է պնդում, ասում են մեզ միջնորդներ պետք չէ իվարը։ Բաքուն է պնդում, չէ՞, K բարը, որովհետև և ԱՄՆ-ն, և Ֆրանսիան, և այլ եվրոպական պետությունները պնդում են, որ մարդու իրավունքների խախտումը չի կարող խաղաղության պայմանագիր կնքել։ Այս բարապակ կապակցություն չի կարող խաղաղություն հաստատվել արցախցիների ոսկորների վրա։ Ինչի կարող էլ։ Նման փաստաթուղթը առաջինչ է։ Իրենք այդպիսի փաստաթուղթ չեն ճանաչի։ Եվ հիմա տեսեք ինչ խնդիր է։ Որպեսզի ՀՀԿ-ն հաստատի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաղաղության պայմանագիրը, այդ պայմանագիրը պետք է հանգուցալուծի, լուծում տա Արցախի կարգավիճակի հարցին։ Ադրբեջանը դրա համար այդ ձևաչափը մերժում է, չէ՞։ Ասում է, ոչ, եկեք ուղիղ երկխոսությամբ շարժվենք։ Հիմա ուղիղ երկխոսության ձևաչափով շարժվելու համար հարկավոր է ՀՀԿ-ի ձևաչափը թողնել եւ նոր ձևաչափի անցնել։ Կողմերը չունեն այդքան ռեսուրս դիվանագիտական, որ համարձակորեն դուրս գան ՀՀԿ-ից։ Մենակ Ադրբեջանը չի կարա, ասի մենք ՀՀԿ-ից դուրս են գալիս։ Դե Եվրոպայի խորհրդում իրենց անդամությունը դադարեցված է։ Հակառակը իրենք իրենց գործընկերներին, հա, ենթադրենք, ում վաճառում են Իտալիային գազ, գնում են, համոզում են, ասում են, մենք Եվրոպական պետություն ենք, խաղաղություն ենք ուզում, այդ չար հայերն են, որ այսպես են, այնպես են էլի, բայց մենք եւ այլն ինքս էլ փող են երևի կողքից տալի, որ իրենց նկատմամբ դրական, այսպես ասած, ընկալում լինի նվերներ, մովերներ եւ այլն։ Բայց այդ ամբողջը ինչի մասին է։ Նրա մասին է, որ Ադրբեջանը Բելարուսի պես չի կարա ասի, ես գնացի, դուրս գցրի, դուք ինչ ուզում եք արեք։ Ինքը կախման մեջ է Եվրոմիությունից, ԱՄՆ-ից, եւ պիտի հաշվի առնի,
այն պահանջները, որոնք Ադրբեջանի արչև դնում են։ Եվ այստեղ փրկությունը Հայաստանն է։ Եվ ինչու պետք է համաձայնությունը հիմա, տեսեք, չէ, եթե նախապես չլիներ համաձայնությունը Արցախի դեմ դավադրությունը, եթե նախապես չձևավորվեր, հիմա այսպես սիրելի հարաբերություններ չէին լինի։ Բայց ինչ սիրային հարաբերություններ են։ Մենք պատրաստ ենք ստորագրել 13 հոդված, չէ, չգիտեմ քանի հոդված։ Դե բայց դեռևս չի ստորագրվում։ Իրենք չեն ստորագրում, իսկ մենք միշտ պատրաստ ենք, չէ՞։ Իսկ արցախցիների վերադարձի հարցը, ինչու է Նիկոլ Փաշինյանն ասում, որ անիրատեսական է հիմա, ասում են անվտանգային խնդիրներ է դա առաջացնել եւ այդ հարցերը հնարավոր չէ լուծել։ Որովհետեւ նոր ասեցի, էլի։ Եթե պատկերացնենք, որ ինքը այդ դավադրության մեջ է, ինքը ինչ պիտի ասի։ Պիտի ասի, չէ, մենք ձեր իրավունքի համար, հա, պայքարելու ենք, բոլոր դռները ծեծելու ենք, միջազգային կոալիցիա ենք ստեղծելու ազատ Արցախը ազատագրելու համար։ Արցախը ազատագրելու համար հիմնը հարկավոր է միջազգային կոալիցիա ստեղծել, պարզ է, որ Ադրբեջանը, Իլհամ Ալիևի ռեժիմը, կամավոր չի հանձնի հսկողությունը Արցախի նկատմամբ միջազգային հանրության։ Եթե հանձնող լիներ, ինչ օրս դա կլիներ, չէ՞, այսինքն պատերազմը անխուսափելի է։ Ընդ որում այդ պատերազմը պիտի լինի ձևաչափով միջազգային կոալիցիա ընդդեմ Ադրբեջանի Արցախի հետ կապված, այսինքն վերջնագիր Ադրբեջանին, Ադրբեջանը հրաժարվում է ռազմական գործողության։ Արցախի կրկին պատերազմը։ Իհարկե, ինչպես որ Կոսովոյում ենթարկ, ինչպես էր Կոսովոյի մոդելը։ Սերբիան, ինչպես որ Ադրբեջանը ցանկանում էր Կոսովոյում անել էթնիկ զտում, տեղահանել ընդդեմ կոսովարներին, կիսով չափ հաջողության էր հասել այդ ծրագրին, միջազգային, հա, եվրոպական պետությունները միջամտեցին, ներկայացրեցին վերջնագիր Հարոսլավիայի ղեկավարությանը, այն ժամանակ Սերբիա չէր, Հարոսլավիա էր, Սերբիան եւ Չեռնագորիան, կարծեմ թե Մակեդոնիան երեկովի, որտեղ որ այդ վերջնագրի մեջ պահանջ դրեցին, ասեցին, զորքերդ պիտի Կոսովոից դուրս բերես, Կոսովոն պիտի հանձնես միջազգային կառավարման տակ, արքես նախագից Մակյանի վտանգության խորհրդի համաձայնություն տուր, որ դա իրականացվի։ Սերբիան ընդդիմացավ, ներողություն, Հարասլավյան ընդդիմացավ, սկսվեց պատերազմ։ Ռմբակոծեցին այնքան Բելգրադը, մինչև իրենք ստիպված չընդունեցին այդ վերջնագիրը։ Հիմա այդ պահանջով պետք է ներկայացնի հաստ իշխանությունը հրաժարվում է։ Նոր իշխանությունը։ Իհարկե, այս իշխանությունը քանի կա, այսինքն ինչ է նոյեմբերի 9-ը, միջազգային պայմանագիր։ Ոչ, Հայաստանի պարտավորություն, ոչ, դա անձնապես Նիկոլ Փաշինյանի, չէ, պարտավորություններն են ձեռք բերված դավադրական ինչ-որ, հա, այդ դավադրության շրջանակում, ընդ որում, ես չեմ կարծում, որ հենց այնպես ձերբակալեցին Պավել Դուրովին, որովհետև նման դավադրությունները առնչվում են նաև փողի հետ, իսկ ժամանակակից փողը այդ տեսակ տրանսֆերները առնչվում են բիտկոինների, այսինքն այդ թվային փողի հետ, էլի, ոչ բանկային փոխանցումներ, անոնիմ փոխանցումներ եւ այլն եւ այլն։ Եվ եթե դուք նայեք Դուրովին ներկայացրած մեղադրանքները ինչպիսին են, Ադրբեջանից եկած Դուրովը մեղադրվում է, որ ինքը մտել է դավադրության մեջ, փողի լվացում, իթիվս այլ, հա, այդ մեղադրանքների, ինչ-որ սեքսուալ բնույթի պրոպագանդա եւ այլն, բայց այնտեղ կան եւ փողի հետ առնչվող հարցեր։ Եվ կարեւոր է, որ Դուրովը ինչի՞ ինչ է, Դուբայից ինչի՞ գնաց Ադրբեջան, Ադրբեջանից գնաց, հանձնվեց եւ սկսեց համագործակցել Ֆրանսիայի իրավապահ մարմինների հետ։ Ինչ-որ այսպիսի հարցեր կան, ես երբեք չեմ զարմանա, եթե նաև հասնի նրան, որ այդտեղ սկսվեն բացահայտումներ այդ հատվածում, որովհետև նման հանցավոր դավադրությունները, երբ որ մի խումբ ղեկավարներ պետական որոշում են ինչպես շրջանցել միջազգային օրենքը, դա ենթադրում է նաև իրենց միջև եւ այս տեսակի կապեր, կոռուպցիոն կապեր։ Եվ կարծում եմ, որ հիշում եք այդ զայնագրությունը Սերժ Սարգսյանը ինչի հրապարակեց Լուկաշենկոյի առաջարկը 5 միլիարդ, այդ ինչ էր։ Դիմաց, որ Արցախը չէր տալիս։ Այդ դիմացը ինչն է, պետական պետ բյուջե պիտի մտներ Հայաստանի 5 միլիարդ։
Հա՞։ Ամեն դեպքում անգամ միլիարդի դիմաց Արցախը չէին տալիս, բայց միլիարդի դիմացում Հայաստանին, համազգային հիմնադրամին, հայ առաքելական եկեղեցուն, ում ում էր առաջարկում Իլհամ Ալիևը 5 միլիարդ դոլար։ Չգիտեմ ում էր առաջարկում, բայց իմ դրամաբանությամբ ես վատ եմ պատկերացնում պայմանագիր, որ ողջ աշխարհին ներկայացնեն, որ Ադրբեջանը տալիս է 5 միլիարդ, Հայաստանը համաձայնվում է նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության դրույթների հետ, հետաձգել կարգավիճակը, ռուսական հսկողության տակ հանձնել տարածքը։ Դե փաստորեն հիմա ավելի վատ չի պատկերացնում, չէ՞ նման պայմանագիր։ Դրա համար ինձ թվում է, որ այդ Սերժ Սարգսյանը իզուր չէր հրապարակել, երևի ուզում էր ոչ միայն մեր հանրության ընտրությունների ժամանակ ուշադրությունը դարձրել, այլ նաև միջազգային հանրության, չէ՞ որ այդ եւ համանախագաները եւ չգիտեմ այլ պետությունների ղեկավարները պիտի միած զանգեին, հարցնեին. Երևի ջան, այդ ինչ 5 միլիարդ այդ ո՞վ է։ Հələ մի հատ մի քիչ մանրամասն է, էլի այդ հարցը։ Ինչի մասին է խոսքը, էլի։ Ենթադրենք, չպիտի դες ողջամիտ հարց առաջանա, Լուկաշենկոն ինչի մասին է խոսում։ Խոսում է, չէ՞, մարդը, իրա ոչ մեկ չասես, որ դա, այսինքն դա հայտարարություններ, դա իրավական լեզվով դա կոչվում է հայտարարություն հանցագործության մասին, որովհետև կաշառք առաջարկել է հանցագործությունը, չէ՞։ Եվ հիմա տեսեք այս բոլոր հարցերի համադրումը, երբ որ մենք այսպես համատեղ նայենք, իմ մոտ չեն առաջանում հարցեր, ինչու այսօր Փաշինյանը իր տրուսիկի վրա արագածն է պատկերում, ինչու է ինքը ասում, որ Արարատը մեր լեռը չի, ինչու է ինքը երեխաների հետ հանդիպում, երիտասարդների հետ ասում այդ խաչքարները պետք չեն, ինչի եք ձեր ուզից կապել։ Ազգային բառն է հիմա հանվելու։ Ազգային բառը եւ այլն եւ այլն։ Ինձ հասկանալի է դա, որովհետեւ երբ որ դուք գտնում եք ինչ որ դրամաբանական ելակետ, այդ ելակետից մնացած ամենը շարադրվում է։ Այսինքն սա Բաքվի պաշտոնի մի մասն է։ Ես նայում եմ դրան ավելի լայն։ Մենք գնահատում ենք Փաշինյանի կառավարությունը որպես ռուս-թուրքական քաղաքական ամուսնության զավակ։ Եվ ինքը ամբողջությամբ սպասարկում է այդ քաղաքականությունը, որը որ եւ Ռուսաստանին է ձեռ տալի, եւ Թուրքիայի ցանկությունն է, եւ Ադրբեջանը այստեղ շահարու է, հայ ժողովրդի շահերի հաշվին հանդիսանում է շահարու Ադրբեջանը, բայց դա բխում է Ռուսաստանի եւ Թուրքիայի համատեղ շահերից, իրենց համաձայնությունից, որ սա այսպես լինի, եւ իրենց համատեղ հակադրությունից արևմուտքին։ Դրա համար երբ որ բայց այստեղ արևմուտքը բավականին ներգրաված է եւ մենք տեսնում ենք եւ ոստիկանության համակարգն է կարծես իր ազդեցության տակ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հանդիպումներ անվտանգության խորհրդի քարտուղարի հետ նաեւ չի իրականացվում նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը եւ ասում են այստեղ եւս պայմանավորվածություն արևմուտքի հետ են այսինքն այդքանը միանշանակ չէ որ Ռուսաստանի այսպես կամակատարն է Փաշինյանը ինչի Դե որովհետև արևմուտքի գործընթացները Հայաստանում ծավալվում են։ Արևմուտքը բավական ներգրավված է։ Կամակատար չի Փաշինյանը։ Բայց ինչ է, միաժամանակ երկու ստեղծել հարաբերությունները։ Դե այդ իրավիճակին նայեք Մոսկվայի աչքերով։ Տարիներ շարունակ այդ եւ քաղաքականությունը Մոսկվայի տեսակետից հարմար բան է։ Օրինակ Մոսկվային հիմա օգուտ է, որ Հայաստանը չի լինի, արևմուտքն էլ եւ չի ցանկանում Ռուսաստանը։ Հայաստանը հիմա ներմուծում է ոսկի Ռուսաստանից, արտահանում է Դուբայ։ Դա հենց այնպես է ստացվում, թե դա Ռուսաստանի ռազմավարական կարևոր գործառույթ է, ինչ եք կարծում։ Հայաստանը մատուցում է Ռուսաստանին շատ կարևոր ծառայություններ։ Ռուսաստանը պատերազմի մեջ է, սանկցիաների տակ է, Հայաստանը ամենքերպ օգնում է շրջանցել այդ սանկցիաները, չէ՞, ձևեր են տարբեր գտնում, շատ կրեատիվ։ Դե Հայաստանը ասում է ԵԱՏՄ-ի, ԵԱՏՄ-ն մեզ արդյունավետ է մնալ, շահավետ է մնալ, որովհետև այդ ոսկու արևտուրը մեր երկրի հաշվապահական գրքերով է, չէ՞, ձևակերպում։ Ինչի՞ է, ինչով է շահավետ։ Որովհետև Եվրամիության չափանիշներին մենք չենք կարողանում համապատասխանել, որպեսզի ով չի կարող համապատասխանել, թե Փաշինյանը։ Դե իր կառավարությունը, չէ՞։ Բայց այո, մենք Հայաստան ասացով, ես, դու, ով չի համապատասխանում։ Դե ղեկավարած։ Այսինքն ինքը իրան, չէ՞։ Թե ինքը ասում է, ես համապատասխանում եմ, իսկ դուք չէ։
Չէ, այդ սա խոսքեր են, իրականում կա ծրագիր, եւ ես նորից եմ ասում, էլ այդ ծրագիրը ի սկզբանե որթեգրվել է Փաշինյանի կառավարության կողմից, Փաշինյանը մտածել է երևի, որ դա իր համար լավագույն եղանակն է իշխանությունը պահելու, իր քաղաքական առաքելությունը իրականացնելու։ Ինքը ասում է, չէ՞, որ առաքելություն ունի, ունի, չէ՞, իր պատկերացմամբ իր առաքելությունը դա որն է։ Հայ ժողովրդին հաշտեցնել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, ինչպես հաշտեցնել, շղթել ցեղասպանությունը, մերժել Արցախի ինքնորոշման իրավունքը, աչքերը փակել մեր, հա, այդ զոհված քույրերի եղբայրների այդ փաստի վրա, այնտեղ շատ բարոյական էթիկական հարցեր են առաջանում, օրինակ մարդ, որը որ ի սկզբանե ենթադրենք դավադրության մեջ է եղել նոյեմբերի 9-ի, այսպես ասած, երբ որ կոչ է անում հայրենակիցներին զենք վերցնել գնալ Արցախ, այդ պահին ինքը խոմ գիտի, չէ՞, այդ պատերազմը ինչով է վերջանալու, կամ կոչ է անում կուսակցություններին ջոկատներ ստեղծել եւ այլն։ Այսինքն դուք հասկանում եք, մենք ինչ երևույթի հետ գործում ենք, երբ որ մարդիկ նայելով աչքերին, ասելով սիրում ենք ձեզ, հարգելի Հայաստանի հպարտ քաղաքացիներ եւ այլն, ծրագրավորված ունեն ուրիշ բաներ այդ մարդկանց ճակատագրի հետ կապված, նայելով մարդու աչքերին արդեն այդ մարդուն դուրս են գրել, այսպես ասած, էլի, ապրող մարդկանց ցուցակից։ Այսպիսի բաներ կա, խոսենք նաև այն մասին, իհարկե համառոտ ժամանակը կարճ է, որ Արցախայության վերադարձի հարցը երբ սկսվեց անընդհատ քննարկման առարկա դառնալ հենց Արցախի իշխանությունների կողմից, նաև Երևանից ազգային ժողովից խոսվում այն մասին, որ Արցախի ղեկավարություն գոյություն չունի, Արցախի ներկայացության շենքը պետք է մտածենք մնա թե ոչ, նաև լուծարվեց Հայաստան-Արցախ ազգային ժողովի համատեղ հանձնաժողովը։ Ինչ նպատակ ունեն, ինչ վտանգ են ներկայացնում Արցախի ղեկավարությունը Հայաստանին, որ ցանկանում են նրանց ղեկավարություն անվանել այդ մարդկանց, ինչպես կարելի է։ Դուք կարդացել եք այդ Սամվել Շահրամանյանի հրամանագիրը։ Այդ հրամանագիրը չի հրապարակվել, որ կարդանք։ Հրապարակվելա ոչ պաշտոնապես իրենց ստորագրել, եւ այլն, հարց է, չի, բայց բովանդակությունը որն է, լուծարում ենք հանրապետությունը, ով ցանկանում է ծանոթացեք Ադրբեջանի պայմանների հետ, անհատապես ինտեգրվեք, այսինքն քաղաքացիություն վերցրեք եւ այլ, երկու կետ ունի։ Մի կետը լուծարել հանրապետություն, երկրորդ կետը հայերի վերադարձի պայմանները։ Հիմա բայց այդ փաստաթուղթը չենք տեսել, հրապարակված չէ ոչ միտեղ իշխանությունը եւս այդ հրապարակել։ Այո, փաստաթուղթը ունեք եւ այլ։ Հիմա որ իշխանությունը ինչ վտանգ է ներկայացնում Հայաստանին, որ այդքան շատ է ուզում այս իշխանությունը ազատվել այդ իշխանությունը։ Ես չեմ կարծում, որ վտանգ է ներկայացնում, եթե հիմա մոտենանք հարցին Արցախի, բուն Արցախի ժողովրդի շահերից։ Արցախի ժողովրդի շահերից այս դասավորության մեջ, երբ եւ Հայաստանի կառավարությունը այդ դավադրության մեջ է, եվ Արցախի ղեկավարությունը նույնպես սпасարկել է այդ քաղաքականությունը, այսօր լուծումը ո՞րն է Արցախի քաղաքացիական հանրության համար, առաջնորդների համար, քաղաքացիական առաջնորդների առաջ երթին քաղաքական առաջնորդների, որոնք ոչ համակարգային են, այսինքն չեն բուծվել ռուսական, չգիտեմ, թուրքական այդ ազդեցությունների տակ, ազատ են անկախ։ Իհարկե հաստատել կառավարություն, ուտարանդի կառավարություն Ֆրանսիայում։ Բազմից բոլոր ժողովներին, հանդիպումներին ես այդ միտքը մի տարի արդեն շուտով, հա, ցավոք սրտի, այդքան ժամանակ է անցել, պնդում եմ բոլոր հանդիպումների ժամանակ, ասում եմ, հիմնավորում եմ եւ այլն, բայց ինչու Հայաստանում չէ այս Ֆրանսիա։ Որովհետեւ Հայաստանը դավադրության մեջ է Արցախի դեմ։ Բայց ինչ կարող են անել։ Ինչ դավադրության մեջ է եղել ըստ իս Արցախի դեմ։ Դերևս ենթադրենք 2019 թվականից։ Իսկ այսինքն որ այստեղ նրանք լինեն վտարանդի կառավարություն, վտանգ կներկայացնեն Ֆրանսիայում, աշխատեն իրենց շենքը, կբանանեն իրենց գրպանը, նարկոտիկ կգցեն, իրենց այդ մեքենաները կբանանեն, վերջում էլ դալանում կսպանեն։ Շատ բարձ է շատ։ Նույնիսկ այդքան հեռու կգնան։ Ինչի՞ չեն գնա։ Ինչքան մարդ է մահացել 18 թվականից հետո։ Հա՞։ Քաղաքական սպանությունները, քաղաքական հասարակական գործիչները պակաս են եղել։ Բայց ինչու՞ պետք է մանկալի։ Չէ, դրամա հանրային դրամաբանության մեջ այնպես հետաքրքիր երևույթ կա, որ
տեղ են ունենում փաստեր ու մարդիկ արագ դրա մասին մոռանում են։ Բայց մենք ունեցել են Չկուտոյանի անհասկանալի մահը, նախկին ոստիկանության պետի, հա։ Բայց այդքան դաժան կբարվեն Արցախի ղեկավարությանը։ Ինչ իմանանք։ Բայց եթե իշխանության հարց է Հերմինե, հիմա պատկերացրեք, օրինակ, ինչ ճակատագիր է սпасելու մարդկանց, ովքեր որ մտել են դավադրության մեջ, որի մասին ասում եմ, հմ, ձեր կարծիքով։ Իրենք մտածում են, որ իրենք վառել են, չէ, կամուրջները, հետադարձ ճանապարհ չունեն իշխանությունը պահելու համար, ամեն ինչը պատրաստ կլեն։ Ոստի եւ այստեղ հարցը ինչի, ինչին են իրենք պատրաստ։ Հարցը այն է, հանրությունը քաղաքացիական ինչին է պատրաստ։ Պատրաստ է պայքարել իրավունքների համար։ Եթե պատրաստ է, իմ կարծիքով ողջամիտ լուսումը վտարանդի կառավարությունը հիմնադրել Ֆրանսիան։ Հայաստանում անիմաստ է նույն դուրը փորձել ծեծել, խնդրելով, պահանջելով, պայքարելով, հիմա քանի անգամ փորձեցին մարդիկ, կարծում եմ դա հասկանալի է, բայց դեռ նորից էլ այդ հանրային ընկալումները շատ ամուր են նստած մարդիկ adekvat միգուցե այսօրվա վիճակին չեն կարող լինել, որովհետև իսկապես դե տեսեք մենք ինչից սկսեցինք, որ պետք է գնահատական տալ, այլ կերպ էս գնահատական տալի, այլ մոտեցում կունենաս, եթե համարում ես, որ նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարությունը պատերազմի արդյունքն է, իսկ պատերազմը ինքնին է սկսվել, այդ դեպքում լյովին ուրիշ եզրակացությունների կգաս, իսկ երբ որ ենթադրենք մի հատ այդ հարցն է տալի, բա պատերազմը խի եղավ, այստեղ մարդիկ իմ կարծիքով պիտի ավելի ու ավելի հարցեր տան ու փորձեն իրենք իրենց համար հասկանալ, ոնց եղավ, որ մենք այսօրին հասանք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանն էր։ Շնորհակալ եմ ձեզ հետևել, կհանդիպենք։